Մարտի 3-ին տեղի ունեցավ Ներքին գործերի նախարարության ոստիկանության Կարգապահական հանձնաժողովի հերթական նիստը, որը վարում էր ոստիկանության Ներքին անվտանգության վարչության պետ Վաղինակ Մարտիրոսյանը։ Մասնակցում էին ոստիկանության շտաբի պետը, հասարակական անվտանգության ապահովման ղեկավարը եւ իրավաբանական վարչությունների պետերը, ինչպես նաեւ ոստիկանության կարկախապահական հանձնաժողովում ընդգրկված հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներ։ Ուսումնասիրվեցին եւ քննարկվեցին ոստիկանության երկու աշխատակցի նկատմամբ իրականացված ծ թերնոեզրակացությունները Փաստական հանգամանքները վերլուծելուց հետո հանզնաժողովը որոշում կայացրեց դիմել ոստիկանության պետ ներքին գործերի նախարարի տեղակալ ոստիկանության գեներալ-մայոր Արամ Հովանեսյանին մեկի նկատմամբ կիրառելու խիստ նկատողություն մյուսի նկատմամբ նկատողություն քարքապահական տույժերը Օրերս քրեական ոստիկանության թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ պայքարի վարչության ծառայողները հերթական բացահայտում են արձանագրել։ Նրանք ապօրինի թմրաշրջանառության վերաբերյալ ստացած տեղեկությունը իրացրել են Արապգիրի բաժնի քրեական հետախույզների հետ։ Արդյունքում Բաղրամյան Պողոտայուն ձերբակալվելու մեքենայով հանձեր ծառապգիրի բաժին է տեղափոխվել երկու տղամարդ։ Նրանցից մեկի խուզարկությամբ հայտնաբերվել է 6 գրամից ավելի քաշով հերոին։ Փաթեթով թմրանյութը թաքցված էր ծխախոտի դուփում։ Ն Ոստիկանությունը շարունակում է հետևողական պայքար նապոլեոնի թմրաշրջանառության դեմ։ Մարտի 1-ին Շիրակի բարեկներ ազատան բնակավայրում հայտնաբերել, հայտնաբերել են նապոլեոնի թմրանյութ պահող եւ օկտագորձող մի տղամարդու։ Գյումրիի 51-ամյա բնակիճը ձերբակալվելու տեղափոխվել է Ոստիկանության Ախուրյանի բաժին։ Նրա խոզարկությամբ իրավապահները հայտնաբերել են կանեփանոման զանգված, ձերբակալվածի հայտնածով այն մարի Խանա։ Տղամարդը ներգրացվել է Ախուրյանի քնչական բաժին հանգամանքները նախաքննությամբ ողարձվում են։ Ծանոթում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական տվյալների պաշտպանության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած տվյալ վճռով։ Ոստիկանության տարածքային ստորաբաժանումների ծառայողների շարունակում են ամենօրյա ակտիվ բացատրական աշխատանքը բնակչության մոտ ապոենի պահվող ցինգզինամոթերքի կամավոր հանձնման ուղղությամբ։ Մասնավորապես Մետրոպոլիտենի պահպանության բաժնի ծառայողների բացատրական աշխատանքի արդյունքում արձանագրվել է թմբուկավոր ատրճանակի եւ ռազմամթերքի կամավոր հանձնման դեպք։ Արցունավետերն այն վտավուշի ոստիկանների բացատրական աշխատանքը։ Այգեզոր Գյուղի բնակիցներից մեկը բաժնում հանձնել է ռազմամթերք։ Մասնավոր փույտ պայթուցիչներով նռնակներ եւ այլն։ Բացատրական աշխատանք են իրականացել նաեւ Սիսյանի բաժնի ոստիկանները։ Արդյունքը հակոսափող հrazeni կամավոր հանձնման դեպք։ Այն բաժիներ ելել Սիսյանցի մի տղամարդ։ Կալաշնիկով Իգնազիքի ու ռազմամթերքի կամավոր հանձնման մի դեպք էl արձանագրվել է, է Ոստիկանության Ջերմուկի բաժնում։ Բժնի գյուղի բնակիչներից մեկն էl Չարենցավանի բաժնում կամավոր հանձնել է աթրճանակ ու ռազմամթերք։ Կրկին հորդորում ենք ապօրինի զենք-զինամթերքը կամավոր հանձնել Ոստիկանություն քրեական պատասխանատվությունից խուսափելու համար։ Մարտի 2-ին Ժանապարային ոստիկանության Ժանապարապարակային ծառայության բաժինն ուժեղացված ծառայություններ կազմակերպել Արտաշատ քաղաքում։ Միջոցառմանը մասնի Ժանապարային ոստիկանության երկրորդ սպայական գումարտակի ծառայողներից մասնակցել են հատուկ սպայական վահճի ծառայողները։ Մի քանի ժամ տևած ուժեղացված ծառայության արդյունքում հայտնաբերվել են Ժանապարային երթևեկության կանոնների շուրջ 5 տասնյակ խախտում, մասնավորապես 3 անձ մեքենան վարել է ոչ թափ վիճակում, 1 տրանսպորտային միջոց շահագործվել է թաղանթապատված դիմապակիով 3- կուսը տեխնիկական զոննություն չանցած։ Բացի այդ, հայտնաբերվել է հետախուզման մեջ գտնվող երեք տրանսպորտային միջոց։ Ինը մեքենա տեղափոխվել է պահպանվող հատուկ տարածք, նման օրինակ ուժեղացված ծառայություններն ապարբերական են։ Հաշվառումից ժամանակավորապես կամ խոտանման հիմքով հանված մեքենաների տերերը, խուսափելով ապահովագրման կամ տեղզննման ծախսերից, առանց համարանիշերի մեքենաները շահագործում են ճաշտամիճյան համայնքային հանրապետական ու միջպետական ճանապարհներին։ Փորձը ցույց տվեց, որ նման մեքենաները իևս սparnalikեն երթևեկության՝ յուս մասնակիցների համար։ Նշենք, որ այս ամենը օրենքի խախտում է։ Ըստ օրենսդրության, սահմանված կարգով չհաշվառված կամ տեղზunnություն չանցած տրանսպորտային միջոց վարելն առաջացնում է տուգանք 20000 դրամի չափով։ Առանց հաշվարման համարանիշի կեղծված կամ փոխարինված համարանիշերով վարողը 1 տարի ժամկետով զրկվում է վարելու իրավունքից։ Իսկ վարելու իրավունք չունեցող անձի նկատմամբ նշանակվում է տուգանք 200000 դրամի չափով։ Առանց ապա պայմանագրի վարելու համար նախատեսված է ծուգանկ 100 000 դրամի չափով։ Այսինքն, ժամանակավորապես կամ խոտանման հիմքով հաշվառումից ցանված եւ առանց համարանիշերի մեքենա վարող անձին կարող են տուգանվել միջև 340 000 դրամի չափով, կամ զրկվեն տրանսպորտային միջոցներ վարելու իրավունքից եւ տուգանվեն 140 000 դրամի չափով։ Հորդորում ենք զերծ մնալ նման իրավախախտումներ կատարելուց, ոստիկանությունը հետևողական է լինելու նման խախտումերով վարորդների հայտնաբերելու եւ պատասխանատվության յենթ կելու դրանով իսկ ճանապարհային երթևեկության անվտանգության մակարդակը բարձրացնելու հարցում հատկապես առանց համարանիշերի շահագործվող խոտանված տրանսպորտային միջոցներ հայտնաբերելու նպատակով բարեկային ճարայությունն ու ճանապարհային ոստիկանությունը այսուհետ པարբերաբար կազմակերպելու ուժեղացված ճարայությունն է